տրամադրությունը կար քանգարել է, չի։ Եվ մարդկանց ապօրինի բռնել տարել եք։ Ապօրինի չի։ Ասում եմ, բռնել տարել եք մարդկանց։ Եվ այս ցուցադրությունն էլ անելով տղեր ոչ ոք չի վախենում ձեզանից։ Եթե որևէ ավելորդ քայլ դուք կանեք, ես խոստանում եմ, որ լինելու է ամբողջությամբ ձեր պատասխանատվության վրա եւ վերջը ամեն ինչի։ Հանդարտվեք, խաղաղ հետ գնացեք, այս ժողովրդին էլ մի փորձը կաղաբեկել։ Մենք կարգ խախտելու համար չենք։ Մեր ոչ տրամադրությունն է այդպիսին, ոչ էլ տրամաբանությունը։ Հետևաբար ահաբեկում չանեք։ Այս տղաներին բերել եք ահասարսուր տեսարան ստեղծելու։ Հա, դուք ահասարսուր տեսարան ստեղծելու համար եք։ Չէ, չավարտեցի։ Օպերատրից մեջ կպահեք։ Մարդկանց ինչու եք ուզում վախեցնել, ինչու։ Միտում չկա վախը։ Միտում կա։ Եվ ոչ ոք էլ վախեցող չկա։ Խնդրել եք, ես էլ ձեզ եմ խնդրել։ Մենք էլ ենք հայտարարել։ Մենք այնտեղ որտեղ էլի եմ ասում, եթե դուք տարի բարի հետևից եք, ես նորից ասում եմ, մեր տրամադրությունը, մեր տրամաբանությունն ու տրամադրությունը կարգ խախտելը չէ, իսկ ձերը հրարելն է։ Հիմա ձեր ասում, հիմա հետ գնա, երկու քայլով հետ գնա, ուզում եք ճանապարհը բացեն։ Փող երկու քայլ հետ գնա կբացեմ։ Առանձին խմբեր կան, որոնք որ կարգ են խախտում։ Եվ դուք չեք կարգ են խախտում, մեզ տեղեկացրեք, սաստենք իրենց։ Բազմից ես երթի ընթացքում սաստել եմ։ Սաստել, մարդու։ Չէ սաստել, միտումնավոր։ Չէ սաստել, մենք մեքենաների դիմացով քայլում են, արհեստական ստեղծելով։ Ես էլի եմ ասում, բան փող գնա։ Մենք տրամադրություն չունենք խախտելու որևէ բանանը։ Հիմա խնդրում եմ։ Ոստիկանություն էլ միտում չկա։ Շատ լավ։ Ուրեմն եղավ, ուրեմն խնդրում եմ հայտարարեք, հայտարարեք։ Մի քիչ հետ գնացեք։ 2-3 քայլ հետ գնացեք։ Ժողովուրդ։ Եղավ։ Հիմա կբացի։ Բայց ոնց որ դուք եք փակել երթևեք երբ։ Չէ, մենք կբացենք։ Հա։ Մենք ավելի պունկտուալ ենք հաստատ առանցիկ։ Նայեք, որքան կարմիր բերետավորներ են այստեղ կենտրոնացած, այլ ստորաբաժանումից եւս կա։ Խնդրեմ։ Բացեք երթևեք երբ արվածը, դուրս եկեք մայթերի վրա։ Բայց ես մեքենաները, որ այստեղ կայանացեն, չեն խախտում երթևեք երբ արվածը։ Բացեք երթևեկելի հատվածը։ Սրբազան, բայց երթևեկելի հատվածը ոստիկանությունն է փակել սեր մերետավորները։ Ես ասացի նույնը։ Խնդրում եմ, ովքեր որ ճանապարհի մեջ ցեղը կանգնացեն, բացեք, խոսք։ Խոստում, արդ չկա, բացեք։ Ապրեք, ժողովուրդ ջան, բացեք երթևեկելի հատվածը։ Բացեք։ Սրբազան, այդ դուք կարող եք Դավայ դուրս եկեք։ Բարև, հա։ Բարև ձեզ։ Հողոցից դուրս եկեք։ Հողոցը հազատ է։ Կազմակերպում ենք Սեփազան ջան, հեսա հագի Սեփ կազմակերպում։ Դավայ դինա դուրս եկեք, հա։ Ուզում եմ ճանապարհ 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 Արա։ Ասում է սա ճակատագրական այցելություն է լինելու։ Ասում է սա ճակատագրական այցելություն է լինելու։ Դե գնա։ Գնա, գոնց։ Շատ օքի։ Չգիտեմ ճանապարհից ասում են դեր չունեն, դեր չստակ չի։ Ջան, բարի։ Նայո ջան, բարի, լավ է ժողովուրդ։ Ազատ է ձեր ընկերության անունը։ Այ, ներող։
լավ։ Դիկին Սեյրանյան ողջ ճանապարհին հետևում էին, հենց հասան ժորնալիստների միության մոտ, որոշեցին, որ պիտի սև բերետավորները անցնեն գործի։ Ինչու՞ նա խնդիրը։ Չեմ կարող ասել, Անի ջան, անկեղծ չեմ կարող ասել, ինչի հենց հիմա անցնում գործի։ Անին հարցնում է, ամբողջ ճանապարհին հանգիստ էին, հենց մոտեցան ժորնալիստների միությանը, սկսեցին պրովոկացիան։ Միա կողմանի փողոցը փակել էին։ Որ ասում են այդպես։ Գնանք։ Ուրեմն շատ եմ խնդրում, դրսում սպասեք, բոլորը մի եկեք։ Լրագրողների մեծ Լրագրողները կարող են, չէ՞ դա։ Լրագրողները կարող են, հա՞։ Բարի գալուց, բարի վերադարձ։ Գառնիկ ու՞ր է գառնիկ։ Լրագրողները կգնանք։ Առաջ, դեմը բացեք, բացեք լողուր։ Ռուբիկ ու՞ր է դա։ Մենք հիմա այնտեղ մի սենյակ ենք պատրաստել, որ կարողանանք խոսել։ Շատ խոսենք, բան չկա։ Ես ու՞ր եմ, մեկն է։ Ես մեկն է։ Չէ, մենք ենք։ Հա։ Բայց հիմա ազատությունն էլ է լուսաբանում, բոլորը լուսաբանում են։ Բարձես, բարձես, ի՞նչ գտել են լավ դերքը։ Բայ։ Կարո՞ղ եք դիտի։ Բայ տեսան։ Ընկերներ եւ բարեկամներ, Jews and Gentiles, Զարուհին ու՞ր է։ Զարուհին երեխային տարել է հիվանդանալ։ Գիտես չես, մազիս այս հատվածին չեն սպիտակացնում։ Գիտեմ, բայց ասեք, Անդի մասն էլ Անի։ Անին դե սկզբից է հենց սկսել, Անին ամենաչափորդներից է։ Անի սրար։ Առաջարկում եմ ընդեր Սենյակ, հայ, եթե։ Ժողովուրդ ջան, բարիօր ձեզ։ Այնքան եկան գնացեք ինտերվյու, մինչև ես Այնքան կանչեցիք հարցազրույց, հարցազրույց, էլ ասել են փողոցներում հարցազրույց։ Այդպես է, էլի վերջում մեղավորը լրագրողներն են։ Բա ո՞նց, չգիտեք։ Այդպես չի, բարի հաստատ կողոպան։ Չեք իմանում։ Բարգուրա դիկին սա։ Սենյակ Կոլնակի անձով ինքը Դուք էլ Սենյակում եղել եք սրբազան։ Գիտեմ։ Մասում արդյունքներով։ Այ Սենյակում չեք եղել։ Այո, չեք։ Չեք։ Էս պահել ենք այսօրվա համար։ Հա։ Այ իհարկե։ Հայաստանից բաց բացված։ Մի րոպե։ Ինչպես։ Նոր առաջ առաջացեք։ Ես ու գալիս եմ սենյակում։ Այո, Բայց հեջան նկարում են։ Կարող եք վերցնել։ Ոնց հրավիրեցին, ոչ թե որոշեցին այսպես անել։ Շնորհակալ եմ, որ եկաք, սրբազան, այո, շենքում եղել եք, տեսնում եք մեր լրագրողների, բոլոր լրատվամիջոցների աշխատանքը, բավական ծանր պայմաններում են աշխատում, նույնիսկ 18 թվականին, եթե նման բռնություններ տեղի ունենային, պատկերացնում ենք ինչ կլիներ, ցավալիորեն միջազգային որոշ կազմակերպություններ են պահպանում, բայց արդեն ունենք ուժող լրագրողներ, որոնց կապակցությամբ, դեպքերի կապակցությամբ Հայաստանի ժուռնալիստների միությունը հանդես է եկել հայտարարությամբ և դիմել միջազգային իր գործընկերներին, եվրոպական և միջազգային լրագրողների ասոցիացիաներին։ Քանի որ իմ գործընկերները այստեղ են, ես ոչ կանեմ նաև իմ գործընկերները հնարավորինս պահպանեմ, դժվար է, բայց պետք է պարտադիր պահպանեն
պրոֆեսիոնալիզմը, եթե մեն այո լինում է զոհված մորը պաշտպանելու համար, նույնիսկ լրագրողն է պատասխանում ոստիկաններին, բայց պետք է մենք պահպանենք պրոֆեսիոնալիզմը, մենք մեր աշխատանքն ենք կատարում, ոչինչ չաշխում ենք ձեռնապետերենքան։ Իմ երաշխավորության։ Նախաձեռնության պետք։ Բոլորն է։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել հատկապես Անին, որտեղ կարիշում մեծ պայքարը մղում բոլորի աչքի առաջ, ու մինչև վերջին պահը մնաց խրամատում, ընդհանրապես բոլոր այդ գործընկերներին, օպերատորներին, Փոփազանջան, ես քեզի ողքերը ցավում եմ, ես չգիտեմ դուք ո՞նց եք իմանում, կամ ձեր ասեք իմ գործընկերների, կամ ձեր ասեք։ Իրենք էլ գիտեն, իրենց ոտքերը չի ցավում, իրենց սրտերն է ցավում, սրտերը, դրա համար էլ այդքան ուժով են և ասել եմ ճշմարտության կրողներն են։ Ես ուզում եմ ինձ երանա, բազմից ամեն հրապարակային արտահայտության մեջ մեր շնորհակալություն ենք արել մեր լրագրողական ասեմ համայնքին, և այսօր լարիքը, որպեսի ձեր ներկայության և ձեր գրպանության վերստին արտահայտել և ասել, որ այս ամբող ժամանակահատվածում իրենք իսկապես մնացել են բարձրության վրա, թեպետ շատ են նեղացնում ենց երկում են երկում են, նեղացնում են էնի մաստով, որ շատ հետաքրքրասեր են և փորձում են ժամանակից առաջ իրենք ընկնել, արդեն ժամանակից առաջ են որպես մասնագիտություն, բայց այդուհանդերձ իրենք այդ ճանապարհը ճիշտ լուսաբանելու, մեկնաբանելու և սրտով աշխատելու այդ ինքնարտահայտություն ունեն։ Ես ուղղակի լրագրության համար չեմ ուզում դասախոսություն կարդալ, բայց մշտապես մեր մտածողությամբ հայեցակարգով, ոգևոր հիմնադրումով լրագրությունը կամ մամուլը, լրատվությունը ճշմարտության մասին է, այնպես ինչպես ժամանակին մարգարեներն էին գնում, տարածում, խոսում, այնպես ինչպես հետագայում առաքյալներն էին գնում, խոսում, ինչու էին խոսում, տեղեկատվություն էին տալիս, լրատվություն էին տալիս, ու մասին էին խոսում, Աստծո մասին էին խոսում, ճշմարտությունն էին փոխանցում, ժողովրդին դարձի բերելու մասին էին խոսում, մեղքերը նշելու մասին էին խոսում, այն ժամանակ այս միջոցները բնականաբար չկային, մարդկային արժեքով էր դա տեղափոխվում, հիմա խողովակները ամբողջ դուք եք, այդ ամբողջ կարևոր ալիքները փոխանցողը դուք եք, և այսօր դժբախտաբար կարելի է ընդհանրապես այդ ճշմարտությունը վերցնել, աղճատել և լրիվ հակառակ բան ներկայացնել, և դա ցավոք սրտի այսօրվա ժամանակակից մեղքի ժխտողականության աշխարհի ինչ ասեմ, ուղղություններից մեկն է։ Սրբազան, Քավլիցի չեմ ուզում առաքյալների հետ զուգարանք քաշվում, առաքյալներն էլ են, չէ՞, քարկոշվել, որ սխալ են փոխանցել, բայց այսօր ես ուզում եմ ասել, որ լրատվամիջոցները լուրջ թիրախիտակ են, ինչպես դուք եք թիրախավորված և մեր գործընկերների ցիվիլիներ թե նույնիսկ փաստերի ստուգման հարթակով կարևոր հրապարակում եք պատրաստել, որ մի քանի տասնյակ կայքեր են բացվել և 18-ին հեղափոխության ժամանակ գործող կայքերը նորից վերագործարկվել են և հազարավոր դոլարներ են ծախսել ձեր դեմ թիրախավորված հակակարողություն անելու համար, նույն ձևով ես երեք էլ հատկապես նկատեցի, որ քաղհասարակության ներկայացուցիչներից թիրախավորում են լրատվամիջոցներին, լրագրողներին, մենք այդ պայմաններին ենք աշխատում և իմ գործընկերներին նաև դուք էլ բազմիցս ոչ է կարևոր, որպեսզի հանկարծ ապելության խոսք, որպեսզի այո, դա չլինի, իմ գործընկերներին ևս ոչ եմ անում զերծ մնալ էմոցիաներից, ես հասկանում եմ դժվար է այս փուլում, որտեղ ով լրագրողները գիտեն, թե մենք երկիրը ինչ իրավիճակում է, ինչ մարտահրավերների առաջ, բայց խնդրում եմ էմոցիաներից
զերծմենք, կարողանանք ճշմարտությունը տեսնել։ Սա ստի եւ ճշմարտության պայքարը։ Ես երեկել եմ ասել, հիմա էլ քանի առիթնա կրկնեմ։ Նայեք, իրենք թողել են գաղափարը եւ իրենք պայմանական եմ ասում, կապ չունի։ Այն մարդիկ, ովքեր զբաղվում են այդ սևագործությամբ, թողել են գաղափարի մասին խոսակցությունը, մարդկանց անձնական թիրախավորումներ են անում, պիտակավորում, անվանարկում եւ այլն։ Ես հրապարակում եմ ասել, իմ Վահանը ուրիշ տեղից է, այս թիթեղյա զրահաբաշխումներից չի, ես անձնապես բացարձակ, ինչ ապրել եմ, դա էլ սեղանի վրա է, մարդկանց աչքի առջևն է, ոչ էլ վախենում եմ ոչ մի բանից։ Իմ ասելիքը հետևյալն է, սա ստի եւ ճշմարտության մասին է, մենք տեսանյութ ենք ցուցադրել։ Խնդրում եմ, շատ տարածեք այդ տեսանյութը, միգուցե իրենք չեն տեսել։ Շատ եմ ուզում, որ հերքեն, մերժեն այդ տեսանյութը, հրապարակում բազմահազար ժողովուրդը դիտել դա։ Էլ չասեմ, եթե ուզեին, միշտ ասել եմ, շարքը երկարացնել, մի երկու ժամ կտևեր։ Տեսանյութը ցուցադրված, ստի մասին։ Շատ կցանկանամ, որպեսի հերքեն, մերժեն, ասեմ, որ սա ամբողջ հնարվածը ճիշտ չէ, սուտ է եւ այլն։ Մենք սրա մասին ենք խոսում, ստի եւ ճշմարտության պայքարը, թշնամության, ատելության եւ հաշտության պայքարը։ Իրենք ինչին են ընդդիմանում, ես չեմ հասկանում։ Ընդդիմանում են, որ հաշտություն չլինի մարդկանց մեջ, ընդդիմանում են, որ ճշմարտություն չլինի, ընդդիմանում են, որ մարդիկ չինքնամաքրվեն, չսրբվեն, կյանքի վերականգնում չունենան, պատվի եւ արժանապատվության վերականգնում չունենան, սրա դեմ են պայքարում։ Բայց սրբազան մի օր մեռնելու է, խնդիր չի, կամ որևէ մեկը գնալու է, բայց գաղափարները մնալու են, այս հասարակական կյանքի քաոսը մնալու է, մարդկանց կյանքը դժոխ դարձրած լինելու, եւ այդպես նույնիսկ սերունդներն են մեծանում այդպես, եւ որպեսզի այդպես չմեծանան, հիմա երկարումա խոսքս, եւ որպեսզի այդպես չմեծանան, ինչ է տեղի ունում, այսօր ամբողջ իրենք են վկայում, չէ՞, այդ նոր սերնդի կյանքի մեջ ի՞նչն է տեղ գտնում, թմրանյութը, տարբեր տեսակի եւ որակի, ինչու՞, որպեսի ընդարմացած սերունդ մեծանա, ոչ մի արժեքի մասին չխոսի, չմտածի, չարտահայտվի, եւ այսօր թշնամություն, ապելություն, սուտ, սուտի ամենավերին աստիճանը, էլ արդեն չգիտեմ, երևի հաց ուտելության է սուտ խոսում։ Չէ, սուտ, նույնիսկ դա ձև է կարողանում։ Տիկին Սերյանը, չէ, չէ, քանդվել են իրենք, բայց հիմա այլևս մեզ չեն կարողանում խաբել։ Իրենք իրենց են խաբում։ Ասենք ասում են հանրահավաքին եկել 5 ազ Բագրատը, որ խոսեց, հենց այս այսպես են ասում, Վազգեն Գալստանյանը, Բագրատը, Վազգենը, հպարտը իր անունը, Վազգեն Վահապարի անունը իմիջիալից ասեն։ Այդպես է դրվել հիմա, ծնողներս երբ վերադարձել են հայերենիք։ Բագրատն էլ նահատակ եպիսկոպոսը, արքեպիսկոպոս 1937 թվականին պետական անվտանգության կոմիտեի նկուղներից մեկում, անհիշատակ, անգերեզման սրբազան արքեպիսկոպոս եղել, իր անունից եմ ստացել դա։ Եվ ասում են, այսպես ասեց, այնպես ասեց, կամ խոսելու ժամանակ ներողություն, 5000 հոգի հրապարակը թողեցին։ Ասում են, այդ սուտը տեսեք ինչ ա, ուր ա հասել, ամենաչնչին արծը։ Եվ երեկ ասել եմ, եթե 5000 հոգի թողել են ու այդքան մարդ կար, դե պատկերացրեք ինչքան շատ են եղել այդ ժողովուրդը։ Արդեն իրենք իրենց են խաբում, իրենց են ուզում ստով կերակրել, անշուշտ միշտ կերակրել։ Հիմա դրա մասին չի խոսքը, մեր պայքարը ստի եւ ճշմարտության մասին է, մեր լրագրողները ճշմարտության քարոզիչներ են, դուք, մեր միությունը, ամբողջական, որքան էլ ծանր դժվար լինի այդ ճշմարտության քարոզիչ լինել ու ճանապարից ոչ մի միլիմետր չեք շեղվել եւ չեք էլ շեղվել, որի համար մեր շնորհակալությունը ձեզ, գնահատանքը ձեզ, օրհնությունը ձեզ, անձնապես ճանաչելու ուրախություն ունենք ձեզ, այս հաստատության մեջ անընդհատ եկել գնացել ենք, այնքան արեցիք, վերջ արեցիք փողոցից։ Ես էլ ասեցի, որ դեմ էլ չգնանք գրասենյակներում, դուրս գանք մեր բաց երկնքի գրասենյակում, խոսենք։ Աստված օրհնի բոլորին, շատ շնորհակալ եմ, շատ օրհնվեք, ուժով մնացեք։
Ոչ մի բան այս ճանապարհից մեզ հետ չի դարձնելու, չի դարձնում, այս ճանապարհը գնացել է ժողովուրդը ամբողջության մեջ, հատվածներ կա, զգացողությունները տարբեր են, կարևոր չի, այնքանով է կարևոր, որ մարդիկ գնահատում են ճշմարտության պայքարը, եւ ուզում են կրել այդ ճշմարտության պայքարը, ուզում են իրենց վրա անձնապես կրել, եւ որքան շատ, այնքան լավ, Աստված օրդի բոլորին։ Իմ ընկերները, գործընկերները, ոչինչ, այնքան գործընկեր ասել մենք։ Այս բառերը նոր եմ սկսել սովորել, իմի ջայլից ասել։ Ես շատ բառեր չգիտեմ այս օգտագործվող։ Ուրեմն մեր Սուրենն է Պետրոսյան, մեր Գարուտն է Դանելյան, պատգամավոր, մեր պարոն Ռուբիկն է Կարապետյան։ Իմի ջայլից այդ էլ էին ասում, որ առաջիկային շատ անակնկալներ ունեն իրենք ստանալու։ Անցյալ օրը բեմի վրա տեսակ մեր դիվանագիտական կորպուսը, որ չկարողացան հանդուրժել դա, մեղա ասուքս են տալիս, հա, դիտես այն, չկարողացան։ Արամիզյանը ասես դասալիքներ են նրանց։ Ուրեմն դասալիքներ են, ինչ են, սրբազանը, գործակալը, Գառնիկը, բանը, Քոչարյանը, Մասոնականը, Սուրենը, բանը, ինչը, չորրորդ պետության երևի, բանը, ներդրվածը, 5-րդ շարասուր, լավ ասում, վերջը, ամեն մեկը մի բան է։ Բայց մի փաստ կա, որ իրենք չեն կարող մերժել։ Մենք բոլորս տապալված, մեղավոր, այս երկիրը քայքայած մարդիկ ենք ամեն իմաստով։ Բայց մի բան կա, որ իրենք չեն կարող դա դրանից հրաժարվել։ 2023 թվականը, լեզուս էլ չի պատտվում այդ թվականը ասելու, 2023 թվականի սեպտեմբեր 22-ս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ Արարատ Միրզոյանը ասում է մի բան իրեն հերքում ժխտում մերժումը թշնամի երկրի պետության արտաքին գործերի նախարար հղում տալով Արարատ Միրզոյանի վարչապետին ես ուրիշ բան չունեմ ասելու ով է լքել ով չի լքել սա պետության նկարագիրը Հայաստանի պատմության մեջ այդպիսի դեպք երբեք մտկով չի անցել նույնիսկ արձանագրում։ Սրա հերքում է մերժումը իրեն կարող են տալ։ Օրինակ կարող են տալ, չեն կարող։ Եվ շատ բաներ չեն կարող։ Դիվանագիտական կորպուսը տեսակ բեմ վրա, մեր մշակույթի գործիչներ, ուղղակի բեմներ փոքր, թե չէ շատ մարդ այնտեղ կլինեն։ Առաջիկային կտեսնեն բժշկական համայնքները, կտեսնեն փաստաբանական, իրավաբանական, կտեսնեն տնտեսագետներին, կտեսնեն կրթության մշակներին, մասնագետներին, անշուշտ լրագրողներին միշտ տեսնում են, կտեսնեն այդ խմբերը, մեծ, մեծ։ Հասեք տիկնիկային թատրոն։ Ինչու՞։ Գիտեմ ինչու՞, չէ, խնդիր չկա, խնդիր չկա, խնդիր չկա, ես իրապես ասում, կտեսնեն այդ բոլորը, խնդիր չկա ոչ մեկի հետ, կտեսնեն այդ բոլորին, երեք պատմության ինստիտուտում ենք եղել, վկա են, լրագրողները կարող են ասել, որպես ես չհնարեմ։ Ակադեմիայում սկիզբը քյուրիմացության նման մի բան էր եղել գիտությունների ակադեմիայում։ Ես չմտաներ, որովհետև ճանապարհին ոստիկաններն էին, դրան դիմաց ընդունելություն որպես այդպեսին չկար, իմանալով անդրադառնալ ու մենք գնալու ենք։ Հետո իրենք ուզեցին, որ գնանք ներս, իրենք իջան եւ ասացին ներս գնալ։ Եղել ենք նկարիչների միությունում, գրողների միությունում։ Ես չեմ խոսելու, իրենք թող արձանագրեն, ինչպիսի մտնոլորտ է։ Մարդիկ ուզում են, որ ազատագրվեն այս ստի եւ չարիքի միջավայրից ու պատճառից, ում պատճառից, եւ այդ պատճառը մի հոգի է, որը ստրկացրել է բոլորին, գերության մեջ է դրել բոլորին, ինչ ուժով չգիտեմ, ինչպիսի ուժով չգիտեմ, անկեղծ չգիտեմ։ Եվ այդ մի հոգի է, եւ ինքը պետք է գնա, այդ պատճառը պետք է դուրս գա, արմատախիլ արվի, որպեսզի հնարավորությունը մնացած բոլորը, բոլորը հնարավորություն ունենան, այլևս ոչ թե փողոցային բարկերով մտածելու եւ ապրելու, այլ վերինը մտածելու, վերինը խորեցալու, ասում են մեր հայրերը, գաղափարի մասին մտածելու, արժեքի մասին մտածելու, կյանքը փոխելու մասին մտածելու, երկիրը, պետությունը ոտքի վրա վերականգնելու մասին մտածելու։ Մենք ինչքան կարող ենք այսպես դինանալ, ես չեմ հասկանում, իսկապես չգիտեմ, մարդիկ են մոտեցել ինձ։
ասում են, եթե այս անգամ հանկարծ ու հանկարծ չհաջողեն, մենք գնալու ենք, այստեղ չենք մնալու։ Այդքան ծայրահեղ վիճակի եք հասցրել պարզ մարդկանց, մարդու որդին, ձեզ եմ ասում, որ տեսախցիկների ցանկով մարդուց եք կտրում, բայց փողոցներում չկա։ Վեր բարձացեք, ձեր փողոցից վեր բարձացեք։ Միջայլոց, մեր վարճապետի թեքնածում երեկ հերքեր, բան է արել, ինչ է արել, հերքել է, չէ։ Գագիկ Մելքոնյան։ Գագիկ Մելքոնյանին առաջարկել ենք վարճապետի թեքնածում, բայց հավակնություններ չունի, հա, ապտի մտացենք ով կա ուրիշ։ Ես առաջարկում եմ, Այսպես փորձում են վախեցնել մարդկանց, կարմիր բերետավորներ, նայում ես այդ տղերքի աչքերին, իրենք էլ են վախենում։ Արտաքին աջակցություն, որ չունի ճշտված ինֆորմացիա, ուզում ենք հասկանալ, այսպես է, առաջին ձեռքից ինֆորմացիա։ Հարցեք արտաքին աջակցություն ցուցաբերողներին եւ կտեսնեք, որ չունի։ Դա հիմա ես չեմ ուզում արտաքին։ Որոշ զեկույցներից ելնելով եք նաեւ այդպես ասում։ Նայեք, Լեմկինի ինստիտուտը գիտեք ինչ արժեք ունի, ինչ ազդեցություն նշանակություն, բավարար չի, եվ սանոման շատ էր։ Այսինքն ռետորաբանություն Փաշինյանը, որ ցեղասպանության մերժում։ Սանոման շատ բան էր, ես էլ չխոսեմ, արտաքին աշխարհը հետաքրքրությունը ցուցաբերել այս շարժման նկատմամբ։ Իմիջով երբ ասում են արտաքին, մի րոպե, ինձ վերանա, երբ… Այս արդեն օրերն ու ժամերն մոռացել եմ։ Երբ ասում են արտաքին աշխարհ, անպայման ի նկատի ունեք արևմուտքը, չէ՞։ Ոչ միայն արտաքին աշխարհ։ Մի քանի բեր կենտրոնն է տան աշխարհը։ Հա, ուրեմն բոլոր տեղերից է հետաքրքրությունը կա։ Մեր աղջիկը կարող է վկայել, թե ինչքան լրատվականներ են, նախ կա արդեն լրատվականներ, բայց ինչքան լրատվականներ են փորձում կոնտակտ հաստատել հարցազրույցներին, դեռևս ես փորձում եմ սահմանափակ մնալ, միայն Լմոնդին եմ տվել հարցազրույց, որ կարևոր է եւ պետք է, մնացած բոլորին խնդրել եմ, որ մի քիչ ժամանակ տրամադրեն, են մնացածը տեղի ունենում, ինչ-որ տեղ ունենում, ամեն ինչ չի որ դա ասեմ, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել, այո, քանի որ Գագիկ Մելքոնյանը մերժել է, մեր խորհրդակցությունը եղավ, որ կարծեմ Արսեն Թորոսյանին են առաջարկել լինել ու վարչապետի թեկնածու, երկու հոգու մեջ էր գնում, պետք է հաստուն դեմ է, ոնց որ պայքարը երկու հոգու մեջ էր, Տիգրան Ավինյան եւ Արսեն Թորոսյան, հիմա ոնց որ կշիռ Արսեն Թորոսյանին, հիմա տեսնես ինչ կլինի, ոնց որ մաժի կամ չէ կարող հաստատ, չէ, ինչ ես ու շատ զորը հետ կհամաձայնեք, եթե ինչ ուզենա, հստակ կհամաձայնեք, եթե Արսեն Թորոսյան ուզենա։ Իրանք իրար մեջ պայմանավորվում են, բոլոր խորհրդանական, արտախորհրդանական ուժերը խոսեն, կարծեմ կոնսենսուս կա։ Ասում են աթեիստը դրա համար ասում, որ փոքր հաճո բան չի լինում։ Իսկ իրենց այդ բանակցությունները ընդանում են, ասում են մեր հետ չեն խոսում, գնացել են խոսում են Հայաստան խմբակցության հետ, որը Քոչարյանինն է Ռոբերտ, գնացել են խոսում են Պատիվ Ունեմի հետ, որը Սերժ Սարգսյանինն է, խոսում են այդպես հանրայինի եթեր եւ նեղ սրտում են, ասում են ինչի ԿՊ-ի հետ չեն խոսում։ Սիրելիս, ես բաց գեղեցիկ ասել եմ, անցյալ օրն էլ հրապարակում ասել, ներառյալ քաղաքացիական պայմանագիրը, եթե Հայաստան, ինչ է, Հայաստան Դաշինքը Ռոբերտ Քոչարյանինն է, եթե Պատիվ ունեմ Դաշինքը Սերժ Սարգսյան, իրենց հղում տալով եմ ասում։ Ես էլ եմ իրենց հղում տալով ասում։ Այդ քաղաքացիական պայմանագիրն Նիկոլ Փաշինյանինն է։ Այն մարդիկ գոնե ոչ Ռոբերտ Քոչարյան, ոչ Սերժ Սարգսյան, ոչ Լևոն Տեր-Պետրոսյան, ոչ որևէ մի առաջնորդի նկար չեն դնում իրենց էջերի վրա, երբ որ իրենց մաս են խոսում, այս մարդիկ իրենց դեմքը կորցրել են, մյուսի դեմքով են հանդես գալիս, սա ստորության ամենա ստորացման ներեգություն, ամենա գերադրական աստիճանն է, դա այնպես է ինչպես այն համացանցում գտնվող կեղծ պրոֆիլներ
ոչ ոք մարդիկ, որոնք այլևս մարդիկ չեն, ունեն պատկերը։ Կամ ստիպված, կամ կամավոր հրաժարումով։ Այդ դա է ստի և ճշմարտության պայքարը։ Հիմա էլ առիթը օգտագործելով ասում եմ, որևէ ժամանակ պատրաստ ենք խոսելու քաղ պայմանագրի հետ, առիթն էլ կգա մեր կողմից նախաձեռնելու ուղղակի օրեն, մենք ասենք երբ։ Բայց հիմա, եթե իրենք ցանկություն ունեն, շատ սիրո, խնդիր չկա։ Շնորհակալություն ձեզ։ Հիմա հնչեցի մեկ հարց իրոս, եթե կարելի է։ Վերջին օրերին շատ հաջող օգտագործվում է փողով մարդիկ բերելու եւ նաեւ արցախցիների հույզերն օգտագործելով նրանց հրապարակ հավիրելու այդ ընդունները իշխանականների եւ նրանց աջակիցների կողմից, սրան ինչպես կարծակում եք։ Իրենց համար Արցախ, Արցախցի բան, ամեն։ Հովի Կաղազարյանը անգամ հաղորդում է դրան։ Այո, ես էլ այսօր լրատվամիջոցներից խնդրեցի, լրատվամիջոցների միջոցով խնդրեցի, որպեսի դատախազություն, անվտանգության ծառայություն, չգիտեմ ո՞ր բաժինը ասնում դա, զբաղվեն այդ գործով եւ Հովի Կաղազարյանին ենթարկեն պատասխանատվության, եթե չփաստեմ, որ դա այդպես է։ Հենց հիմա այս րոպեից թող սկսեն գործընթացը։ Իրենք, որ այդպեսին են, կարծում են ամբողջ աշխարհը այդպեսին է։ Գիտեք, երեք խորհուրդ եմ տվել, իրենք երբ մանկություն չեն ունեցել, չեն տեսել, չեն ապրել այդ բաները։ Խորհուրդ եմ տվել հայկական մի շատ հրաշալի մուլտֆիլմ կա, Հայելին։ Այդ Հայելին վերցնեն, ամենուր նայեն, իրենց տեսնեն, արտացոլանքը տեսնեն, գնահատեն, թե ինչ տիպի մարդիկ են, եւ ամենուր փորձեն լվանալ Հայելին, որպես իրենք էլ մաքրեն։ Սա բացարձակ ճշմարտությունը, վայ ջան։ Մեր միությունում ենք, մի հարց էլ ես տամ։ Ժողովուրդ, իրականում մի ձեր միությունում եք, կարող եք ամենավատ հարցերը ինձ տալ։ Դտանք, հա, եթե դեմ։ Ծփազան։ Ծփազան, խոսեցիք ինպիչմենտից, ի վերջո հստակ ասեք, այդ պայն ինպիչմենտի գործընթաց նախաձեռնելու գործընթացը կա, թե ոչ։ Գործընթացը կա, ընդհանրումը մենք հանդիպում ենք տարբեր, ինչպես խոստացել են, քաղաքական դաշտի ուժերի հետ։ Այս ընթացքում որոշների հետ հանդիպել են, որոշներին բաց, որոշներին խորհրդապահական, որոնք հայտնի են աշուշտ խորհրդապահական։ Մի բան ճիշտ ենք, հա։ Երկու խմբակցության հետ պետք է հանդիպեք, հանդիպել եք։ Պետք է 36 մանդատ, 35.6։ Այն վեց, որ կլորանումը դառնում է այն մեկ մանդատը, որ Իշխան Զաքարյանը զբաղեցնում։ Վայ ջան։ Դուք իրենից հստակ պատասխանում եք։ Վայ ջան։ Ներողություն ավարտեմ եւ վստահություն ունեք, որ օրինակ Հայաստան Դաշնքից բոլորը կքվեարկեն նախաձեռնությունը կողմ, օգտին չեմ ասում, վերջում վարշապետի հետ չեմ ասում։ Այդ ընդհանրությունների, դավադրությունների, չգիտեմ ինչերի մեջ չեմ սիրելիս, մենք ճանապարհը գծել ենք, գնում ենք առաջ, ով այդ ճանապարհի վրա կկանգնի, բարի եկել, ով չի կանգնի, դուրս կմնա, հիմա մի վարկյան։ Գնդակը արդեն տեղափոխել եք ընդդիմության դաշտ։ Ոչ ելի բան։ Մազերս քեսը զարույն է սպիտակացել։ Եմի քեսը դումի սպիտակացել։ Ուրեմն լսեք։ Մենք բոլոր քայլերը արել ենք եւ շարունակում ենք անել։ Իշխան Զաքարյանի պահովը ես հրապարակային ամբողջ աշխարհին իլուր հայտարարել եմ։ Դրանից ավելի ի՞նչ եք ուզում, որ ես ասեմ։ Մնացածը դի հարցնեք Իշխան Զաքարյանին։ Մնացածը պետք է հարցնեք խմբակցության խմբակցությունների անդամներին։ Ինձ ինչու եք հարցնում։ Դուք եք խոսել իրենց հետ, իրենք ի՞նչ են ասել։ Երբ Իշխան Զաքարյանը ի՞նչ է ասել կոնկրետ։ Լիդիան ասում է, մի ասել։ Ուրեմն ես խոսել եմ, չեմ թաքցրել, հրապարակային ասել եմ, ես հիմա գաղտնիք չի, որ դուք հայտնաբերել եք։ Ինչու է կանտակտ ընդունում իմ հարցը։ Շատ լավ, այդ 36 ստորագրությունը կապահովի թե ոչ, որ նախագիծը մտնի օրակարգ։ Ես գիտեմ, որ օկեվորական է։ Ես դեռ մարկարը չեմ դարձել, ոչ էլ կանխագուշակ, որ իմանամ ինչ կլինի։ Քայլերը գծված են, օրակարգը սահմանված է։ Մենք այդ օրակարգով ու մեզ շատ ցելի Մարիան կասել, քայլաշարով գնում ենք առաջ։ Անդիմությունը տեղակ էր, որ դուք հրապարակից հայտարարել եք ինպիչմենթի գործընթաց նախաձեռնելու մասին, թե՞ անակնկալ էր իրենց համար։ Անակնկալ էր։
Իսկ ինչ են ասել դրանք, թե իրենք կան հայտնվելը փողոցում, անակնկալ չէ։ Որ փողոցում։ Այս շարժումի ամեն ինչն էլ անակնկալ է։ Նույնիսկ այս սենյակը տեսնելու անակնկալ, որտեղ չգիտեմ ինչպես։ Մարտիկ մտածում են, որ դուք ունեք հատուկ ծրագիր, պլան եւ ինփիչմենթը դրա մեջ է մտնում։ Եղբայր, ես ես չէ, մենք ունենք ու ունի։ Բայց մենք պարտավոր չենք ամեն ինչ այն չափա բաժնող տալ, ինչքան մենք գիտենք։ Քայլար, քան ներկայացնում ենք ինչ որ պետքով անհրաժեշտ է։ Դեղը լավ բան է, բայց երբ որ գեր դոզավորումը լինում, վնաս է տալիս։ Եվ պարզապես գործընկերոջ շարունակելով, այս փուլում շատերը մտածում են, որ դուք միայնակ եք որոշում ներկայացնում, եթե չկա այսպես կոլեկտիվ, կոլեգիալ մարմին, որը որոշումներ է կայացնում։ Չկա, ես միայնակ կայացնում եմ, կոլեգիալ մարմին չկա։ Ոչ ման չկա, այս մարդիկ էլ նստած են դեր, իրանք էլ չկան։ Մի բան էլ ես ավելեմ, ծրտազան։ Ինպիչմը։ Պարոն Դանիելյանը ասաց, որ պլան դեր ունենք, վեր ունենք, գեր ունենք, հիմա որոշակի հատված չեք բացելու։ Նույնիսկ վեր ունենք։ Հիմա որ տարի մեջ եք գտնվում պլանների, որ մեկի։ Սրպազան, մի բան էլ ինպիչմենթի մասով, կարծիքներ կային, որ ինպիչմենթը պետք է լիներ այս շարժման կուլմինացիան եւ վերջը, այսինքն պետք է հասնել այնպիսի ճնշումներ եւ այնպիսի իրավիճակի, որ ամբողջ խորհրդարանը, ամբողջ կազմով պատրաստ լիներ այդ ինպիչմենթին վերնախազրած, այլ ոչ թե սկզբից կայք, այլ վերջում։ Ոչ, մենք հայտարարել ենք մեր օրակարգի մասին։ Որն է ձեր օրակարգը։ Երի գնամ սկզբից կա։ Ներողություն, իսկ դուք չեք բացառել։ Դա չէ, օրակարգի սկզբից։ Սիրելի Վահե, եթե զրուցում ենք առանց ինքը զրուցենք, բայց խնդիր է դրել, մեր քայլերը 1, 2, 3, 4, 10, 20 գնում են առաջ։ Մենք հայտարել ենք մեր օրակարգի ծրագրի գաղափարի մասին, որ սա է լինելու ճանապարհը, ոչ թե որ ավարտված, վերջացած փաստի մասին ենք ասում։ Ինչպես որ սխալ պատկերացում կա, որ եթե 10,000, 20,000, 50,000, 100,000 մարդ ավարտվեց, ուրեմն վերջ, եթե 5,000 եղավ, 2 հոգի եղան, ուրեմն վերջ լավ իմաստով վերջ։ Եթե 5 հոգի եղավ, ուրեմն վերջ վատ իմաստով։ Ոչ։ Բացարձակ ոչ, այդ տրամաբանությունը պետք է փոխվի։ Ճանապարհը պայքարի եւ ընդհանրապես կյանքի ճանապարհը։ Եթե դու նոյեմբերյանից հասել եք երբևէ Երևան, տեսել եք ինչպեսին է։ Միտեղ ոլորաններ են, միտեղ անտառներ, միտեղ քարը թափում, միտեղ այսպես կոչված գրունտային ճանապարհը հողով, միտեղ գեղեցիկ տեսարաններ են, միտեղ անձրևը, կարկուտը, միտեղ արևը, սա է ճանապարհը։ Ես ալեգորիկ բաներ չեմ ասում։ Այդպես էլ մեր ընթացքը գնում է։ Սա մեկ բարոկ հեղափոխություն է։ Ոչ, ճշմարտության հաղթանակ։ Հասկացա, պայքար, շարժում, հեղափոխություն, երդ, անմահության երդ, չակնկալիքների պայքար, հաշտության օրակարգով, ճշմարտության հաղթանակ։ Չակնկալիքների պայքար։ Բայց բոլորը ակնկալիքներ ունեն։ Բոլորը ակնկալիքներ ունեն։ Ոչ նյութական ակնկալիքներ ասում։ Ասելա ոչ նյութական։ Սրբազան, ներողություն, դուք չեիք բացառել, որ կարող եք վարչապետի թեկնածու լինել, եթե ժողովուրդը կամենա եւ վեհապարը օրհնի։ Հիմա վեհապարը ինչ է ասում այդ մասին։ Օրհնում է ձեզ։ Ժողովուրդը կամենում է։ Ժողովուրդը ըստեյության ես կկտամ արծը։ Ժողովուրդը ըստեյության հրապարակում ձեր անունը հնչեցնում է, բայց դուք ասել եք, եթե վեհապարն էլ օրհնի, հիմա վեհապարը օրհնում է այդ ճանապարհը եւ ձեզ որպես թեկնածու տեսնում է եւ ինչպես է լինելու։ Այսինքն այդ ինչպես է կանոնակարգվելու, չէ, ինչպես է կանոնակարգվելու։ Ընտիր ձևով։ Այ ընտիր ձևով օրնել է ներողություն վեհապարը։ Վեհապարը ամենուրեն ինձ օրհնում է։ Չէ, վարչապետ դառնալու ճանապարհ, որպես վարչապետի թեկնածու։ Վարչապետ չունենք։ Սրբազան, դե չունենք, դրամար են փողոցում, դրամար են փողոցում։ Մենք վարչապետ չունենք։ Բա ո՞նց եմ եք պայքարում, եթե ունեն։ Բա ու՞մ հրաժարականն է։ Ինչ եք ուզում փոխել այդ ամսը։ Ասեք, ձեզ հետաքրքրում հարցին եմ մտելու, եթեք ուզում լսեք, սպասեք։ Մի վարձ։ Սրբազան, հնարավոր է հրաժարվել Կանադայի քաղաքացիությունից։ Կանադայի քաղաքացիությունը ինձ համար սոս հաստատուկ է։
անցածությունը եւ վկայությունը, որ ես այդ երկրում ապրել եմ, շատ շնորհակալ եմ, որ ապրում եմ, եւ նաեւ այդ վկայականը կամ անձնագիր ինձ տրվելը, հա, երբ որպես ծառայութ, ոչ թե ծառայության դիմաց, այլ անտեղ լինելու որպես հոգևոր առաջնորդ, պահանջված բոլոր օրինական ճանապարհներով, մեր երկրի պես ճակերտավոր ասած աղբերությամբ չի տրվում ոչ մի բան։ Այդ ամբերեք Կանադայի քաղաքացիությունը ինձ համար միայն այդ արժեքում, թեպետ ես մեծ գնահատանք ու շնորհակալություն ունեմ, այդ երկրում բազմաթիվ ընկերներ ունեմ, մտերիմներ ունեմ, թե հայ համայնքում հրաշալի մարդիկ հազարավոր, և թե կանադական հասարակական ու քաղաքական ու կրոնական շրջանակները։ Ամեն վարկյան այն ինչ որ կպահանջի իմ սեփական երկրին, Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը, որը չարիքի ձեռքով դարձավ այսօր հեռավորություն մեզ համար, այսպես բնութագրել, ինչ որ անհրաժեշտ է և կա, որ կծառայի այդ նպատակին, ես ոչ միայն հրաժարվելու եմ պատրաստ, այլ նաև ինքս ինձ հանձնելու այն ինչ որ անում այսօր փողոցում, չլսված ու չտեսնված ու ձեզ համար, որ եպիսկոպոս կամ արքեպիսկոպոս կարող է դուրս գալ փողոց, դա արդեն բավարար է։ Երկրորդ, ես ժամանակին մի երգ եմ գրել, որը հնչում է երբեմն փողոցին, և այդ երգը սուտ չի, իմ կյանքի համոզմունքն է, ողջույն Հայաստան, դու իմ սեր, իմ կյանքից առավել ես միշտ քեզ եմ սիրել, ով եմ ես առանց քեզ, իմ երկիր օրհնապետ, թե թող ամեն մարդ մտածի դրա մասին, հետևաբար Կանադայի քաղաքացիություն կամ տիեզերքի քաղաքացիությունը որևէ նշանակություն չունի ինձ համար այդ իմաստով, հրաժարվելը պետք է հրաժարվեմ, չհրաժարվելը պետք չեմ հրաժարվի, մեր ճանապարհը ուղիղ ընթացք է, ինչ պահանջված է դա էլ կլինի։ Թասացիք վերապարը հիմա, այդ գաղափարին ինչպես է վերաբերում։ Ինձ օրհնում է, ամեն օր։ Հարթակին կտեսնենք իրեն, հարթակում իրեն կտեսնենք, և մյուս սրբազանները, որոնք օրինակ Տավուշում ձեզ այցելում էին, այստեղ հարթակ կբարձրանան։ Անի ջան, հարթակ նախ չկա, որ որը մեկին տեսնեն։ Երկրորդ, մեր եկեղեցու ազատությունը այնքան ընդարձակ ու լայն է, այնքան գեղեցիկ ու սիրուն է, որ ամեն մեկը ինքն է որոշում ինչպես, վեհապարը առավել ևս, ամենայն այս հայրապետ լինելով, ինքն է որոշում իր գործողությունները, և որը մեկը ոչ ազդում է, ոչ կարող է ազդել, հետևաբար այդ հարցը անընդհատ տալով ոչ մի, ինչ ասեմ, ոչ մի բանը չի ծառայում ուղղակի, երբ որոշում կլինի, որոշում չի լինի, դուք էլ կտեսնեք, իսկ մնացածը Տիգին Սերանյանին ես Կիրանցում ասել եմ, տիրոջ կանքն է, մարդիկ չեն ավատում ես բաներին, տիրոջ կամքն է, որ տանում հասցնում է մարդում այն հարգեր, այն հանգրվանին, ինչ որ իրեն է հաճելի, ոչ թե մեզ, իսկ եթե այդ թեման խոսում ենք օրինականության մասին, այսօրվա վարչապետը բարձրագույն կրթություն չունի, չունի, և առանց բարձրագույն կրթության փաստաթղթի դարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ, եթե պահանջված չի, ես չգիտեմ օրենքը, բայց մեր գյուղապետերին գործից հանել են զուտ այդ փաստաթուղթը չունենալու համար, մարզպետարաններում մարդկանց բաժնի բարիչ և այլ բարձր պաշտոնների չեն ընդունում զուտ բարձրագույն կրթության վկայական չունենալու համար, հիմա դա ինչպես է տեղ ունեցել, ես երբեմն, ես զարմանում եմ, որոշները հիմա սովորում են հեռախոս, այո, հասկացա, բայց օրինախախտում է, չէ՞ տեղ ունեցել, հետևաբար, հետևաբար ճգնաժամային այսպիսի ծանր վիճակում և պահանջված ինչ-որ արմատական իմաստով փոփոխությունների վիճակում, եթե տիրոջ կամքն է, որ ամեն ինչ գնա իր ուզելու ճանապարհով, այդպես էլ լինելու է, ոչ մի խնդիր չկա դրա մեջ,
ամեն դեպքում սրբազան։ Այո, արդեն շատ է։ Քաղաքացիության հարցը կանադա է։ Եթե ուզում եք զրուցենք, զրուցենք։ Ես պատասխանեցի։ Չէ, չէ, ուրիշ բան եմ հարցում։ Դա խանգարելու է համանդրության առումով, խանգարելու է ձեզ Հայաստանի Հանրապետության ներկայիս գործող վարչապետը խախտել է օրենքը, ինձ թվում է։ Ես կարծում եմ, որ այդպես է։ Կարող եմ գնալ հետ նայեմ կամ իրավաբանները կասեն, առանց բարձրագույն կրթության վկայական ունենալ դարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Սահմանության խախտումն է, սա թե չէ, խնդրում եմ ճշտեն իրավաբանները ներկայացնել։ Շնորհակալություն, եթե մեկը խախտել է, մենք ինչ պետք է խախտենք։ Դրա մասին չի խոսքը։ Արդյոք դու թե՞լ եք խախտելու, որտեվ հետո ձեզ կմեղադրեն։ Նույն բան։ Այո, ի՞նչ ես ուզում ինձ։ Այո, պատասխանեք։ Շնորհակալություն, մեր միությունը մենք մի հարցը հարցալ իրավունքը։ Մի րոպե, ձեր միությունը, ձեր միությունը չի, ձեր միությունը բոլորի միությունն է։ Եթե սա սեփականատիրական ձեռնարկություն է, ուրիշ հարց, բայց դրա մասին չի խոսքը։ Ես հարցալ իրավունքը նկատում եմ։ Հայաստանի Հանրապետության օրենքները ամբողջությամբ խախտվել են, խախտվում են եւ մինչեւ այսօր ոտնահարվում են եւ ըստ էության չեն գործում ներկայիս իշխանության օրոք։ Արձանագրված նույնիսկ եղելություններն ու իրադարձությունները ընդ որում Արցախի Հանրապետության երաշխավոր լինելու հանգամանքն ու գաղափարը եւս չի գործել, ամենամեծ հանցանքը։ Սրա մասին է խոսքը եւ վերջում մեր տիրոջ խոսքն ասեմ, ոչ թե մարդն է օրենքի համար, այլ օրենքն է մարդու համար։ Սեփանը մի հարց հատկանում է շփոթի կանոնը, շփոթի կանոնը։ Ձորքերը շփոթ հայկական ձորքերը որ դուրս կան, շարժում ինչ կանելու։ Կասա։ Դա ժամանակ է։ Գիրանցի։ Լենա։ Ստանդարտ նախումը ստացել, որը ասամնական բարձրացման համար տվել է աշխատավարձ, այդպես էլ թե կուզում բարձրացնել, որպեսզի իրավապահ մարմիները զբաղվեն հանցագործով։ Չկարծեմ պարոն Հայրիկյանն է այդ հարցը զբաղում, կամ ու՞ է զբաղում։ Պարոն Հայրիկյան եւ ազգերի ժողովրդական պաշտպան։ Եթե ձևակերպում կա, ինչու՞ չէ։ Ես վերջին չհասկացա, դուք ուզում եք որ դառնեմ, թե չեք ուզում որ դառնեմ։ Դեռ ամի, հիմա ես վայ եք ձեզ նախ։ Դուք ուզում եք որ դառնեմ վարչապետ, թե չեք ուզում։ Ես լրագրող եմ, լուսաբանում եմ եւ լուսաբանում եմ ժողովրդի եւ ձեր կամքը։ Ես ուզում եմ իմանալ համանախագահության առումով։ Դուք ուզում եք թե չեք ուզում։ Պատասխանը դա է, վահ։ Ես ուզում եմ որ մեր երկում ամեն ինչ լավ լինի։ Դուք որպես դուք ես մի անգամ գնել Սանոսյան արել, հա, ես հետ արել, հա, վեցնի։ Հիմա ես եմ լրագրող։ Իրավունք ունեմ, չէ՞, արդեն։ Կամերաները փակեք բոլոր, հա, որ չասի լրագրությունը։ Մենակ իմ կամերան։ Գնել Սանոսյանը։ Ուղի եթեր ենք։ Տարածքային կառավարման նախարար։ Մի անգամ ինքս էսպես արեց, ուզում եք նմանվել։ Չէ, չէ, բացարձակ։ Մեղա։ Դե ուրեմն ցույց տվեք հարցալու իրավունքը ես։ Չէ, հարցալու իրավունք ես էլ ունեմ։ Ասում դուք ուզում եք, թե չեք։ Ես ուզում եմ իմանալ, ես ունեմ որ ամենից լինի օրինական չի։ Դուք ինչ եք ուզում։ Ուզում եմ երկրի չանցնի, երկրում լավ լինի եւ օրինական։ Այդ թվում ձեր քայլերը։ Դրա համար ուզում եմ իմանալ, այդ մասով մտածել եք սրբազան քաղաքացիության մասին, որտեւ կամ պետք է համանդրություն փոխի, կամ պետք է քաղաքացիություն հրաժարվեք։ Փոխեն։ Չէ, իրենք չեն փոխի։ Փոխեն։ Պետք է պարտադրեք ուրեմն որ փոխեն։ Չեն պարտադրել ոչ մեկին, ու չեն ուզում թող չփոխեն։ Եթե ժողովուրդը Դե չեն ուզում։ Ամի ջան, թողեք հիմա դրա մասին չի խոսքը։ Ճշմարտության հաղթանակի մասին է խոսքը, սիրելիներ։ Անդադ ինձ տանում եք մի դաշտ, որի մասին է այսօր խոսքը։ Դե հիմա ինքնաբերաբար մտել եք քաղաքական դաշտ։ Ուզած չուզած մտել եք։ Ձեզ արդեն քաղաքական գործի չեն ներկայացել։ Դե վարչապետի տեխնացու եթե պատրաստ եք լինել, բայց քաղաքական չի ինչա։ Պատի դավանն ասել էր ինքը դեռ քաղաքական հասունություն։ Պատի դավանն ո՞վ է։ Պատգամավոր է։ Պատգամավոր է։ Թռչունների կապին։ Այո։ Մի անգամ թռչունով դասել եմ 18 թվական, բայց չի ինչ կապ։ Հա, չէ, ես ուզում եմ իմանալ։ Ինք համարել է որ ինքը դեռ չի պատասխան, որտեղ դուք դեռ քաղաքական առնով չեք հասունացել։ Նայեք, ով ինչ ասում է, մեր գնացեք ենթադրություն։ Նայեք, ասում է, ինչ որ սովորում է մեր դիտողը։ Այդ ամբողջը։ Լսեք, ով ինչ ասում է, խնդրում եմ, դու գնացեք ենթադրությունները ուսումնասիրել։ Ինչ բան է այդ։ Ես էլ քաղաքական գործիչ չեմ։ Եթե լինեմ, էլ խնդիր չկա, բայց
ես 100 անգամ կրկնելու եմ, մեր ասելիքը ճշմարտության մասին է, հաշտության մասին է, ինքնամաքրման մասին է, մեղքի մասին է։ Հիմա այս բոլորը, երբ որ ասում են, ոգևորականը իրավունք չունի ասելու։ Մարգարեները քաղաքական գործի չէին, օրինակ, այն ժամանակ իրենց էլ պիտի ասեին՝ դու քաղաքական գործի չես։ Առաքյալները, որ գնում խոսում էին, մեր հայրերը, որ խոսում են այդ մասին, ասեն, չէ, Հովան Մանդակունին խոսում է, կամ Հովան Ոսկեբերյանը խոսում է, կամ Սուրբ Նեսրոբ Մաշտոց, քաղաքական գործի չէ։ Այս մարդկան հասկացողություն, քաղաքականություն չկա երկրում, կա սուտ։ Սրբազան, մի բան էլ հարցնեմ, ոսկեպարով ո՞նց կարելի է հասնել Արցախ, կոնկրետ ճանապարհը, կասեք, որ չասեն արցախցիների հույզերի հետ եք խաղում։ Նայեք, արցախցիների հույզերի հետ խաղալու չխաղալու հարց չկա, նույնը կարող են ասել Արագածոտնի, այստեղ այնտեղի հույզերի հետ եք խաղում, ի՞նչ կապ ունի դա։ Նկատի ունեմ, կա այդ ճանապարհային քարտեզ, օրինակ, եթե քան որ հրաժարականն եք պահանջում, Փաշինյանը հեռացավ, ի՞նչ ճանապարհով է հնարավոր լինելու։ Ես մոտից ուղի գծով ճանապարհ։ Չէ, ես լուրջ եմ հարցնում։ Ես լուրջ եմ պատասխանում։ Պետք լինի կռվող, ի՞նչ ունեմ։ Ես էլ լուրջ պատասխանում եմ, այդ բոլոր հարցերի պատասխանները Անի ջան անցյալով հրապարակից ես տվել եմ, մնացածն էլ Աստծո, առաջ ընկնելու կարիք չկա, նշանջան։ Հայ Հայաստան, հայրենի ու Աստված։ Հայ Հայաստան, հայրենի ու Աստված։ Շատ սպասեցիք, ժողովուրդ ջան։ Ասել եմ, չէ, ես կեսը սպիտակելը, ես մի կեսն եմ սպիտակում։ Ներողություն եմ խնդրում, իջնեմ ներողություն։ Եկեք մենք բոլորը շնորհակալություն հայտնենք Տիկին Սերյանյանին և մեր ժուրնալիստերի միությանը, մեր բոլոր գործընկերներին, լրագրողներին, ծանր աշխատանքը կատարողներին, ովքեր նաև դժբախտաբար առաջին դիրախներն են։ Շնորհակալություն։ Աչիկ ջան, ուզում եմ շնորհակալություն։ Շնորհակալ եք, լավ եք ուղղում։ Ներողություն եմ ես ոն։ Միկրոֆոնս թողել եմ այնտեղ ես։ Thank you.
Sana zor çekiyor. Ağır bir bağlı. Ne olursun? Ne olursun? Burası da anlı çetler. Make me a sin varkara ke gashech make me a sin spürknemen hokumech bürsatelum tortashek etatvat hay hayastan hayrenik u asvat Hayrenik bu asfalt! Hay! Hayırsan! Hayrenik bu asfalt! Hayrenik bu asfalt! Bekliyasın, parçalar kekaşe! Bekliyasın, yükleme, korkume! Bir sörterum, çortaşe ketaçmaz! Hay! Hayırsan! Hayrenik bu asfalt! Լավ, շնորհակալ եմ դուք։ Ich habe mir noch. Das ist das. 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 Das